Միքայելյան համալսարանական հիվանդանոցում հերթը վաղ առավոտից էր գոյացել, երբ սպասարկումը դեռ չէր էլ սկսվել։ Փորձեցինք պարզել աշխատանքի մեկնարկից ուղիղ կես ժամ անց, արդեն քանի հոգի էր սպասարկվել։ 35։ Նախապես գրանցվել էր 70 քաղաքացի, բայց հետազոտվել ցանկացողների թիվը հետո 100-ն էլ անցավ։ Այսօրվանից մեկնարկել է բժշկական համալսարանի 100 տարի ժողովրդի թիկունքին ծրագիրը։ Ակցիան բավականին մեծ թվով մեր հայրենակիցների ազգագրական մեր զգալի մասին կարող է օգնություն ցուցաբերել, որովհետև նրանք կարողանան ստանալ համալսարանական հիվանդանոցներում որակյալ բժշկություն։ Համալսարանական լավագույն մասնագետները ուղի 100 օր մինչև հունիսի 18-ը, յուրաքանչյուր շաբաթ օր ժամը 11-ից մինչև 14-ը անվճար խորհրդատվություններ են անցկացնելու Հերացի թիվ 1 և Մուրացյան համալսարանական հիվանդանոցների պոլիկլինիկաներում, ինչպես նաև Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում։ Կոնկրետ Միքայելյանում մասնագիտական խորհրդատվություն են անցկացնում հետևյալ մասնագետները. Թերապևտիկ և վիրաբուժական մասնագիտության բոլոր մասնագետները, դա անոթային վիրաբուժ, հսկային վիրաբուժ, ընդհանուր վիրաբուժ, ուրոլոգ, տրավմատոլոգ, օրտոպեդ և թերապևտիկ դասարտաբաններն են, գաստրոէնտերոլոգներն են, ընդհանուր թերապևտները։ Եթե կոնսուլտացիայից պարզվի, որ կա լաբորատոր կամ գործիքային հետազոտության կարիք, այս ակցիայի շրջանակում դա էլ կկատարվի 50% զեղչով։ Հիվանդները մեզ կոնկրետ մեր բաժին դիմում են վերջույթների պրոբլեմներով, հիվանդների հոսքը բավականին շատ է և հետազոտության ընթացքում, եթե պարզվի, որ հիվանդին բուժման կարիք կա, կոնսերվատիվ կամ վիրատակա, կմտնեն ցուցակների մեջ և ակցիայի շրջանակներում 50% զեղչով կվիրահատվեն։ Ակցիայի մասին որտեղից եք իմացել։ Facebook-ից եմ իմացել և միշտ հետևում եմ Արմեն Մուրադյանի կայքին։ Հույսով ենք շատ ժողովրդի է արվում և շատ մարդիկ կգտնեն իրան բուժումները։ Պատերազմի COVID-ի հետևանքով վերջին 2 տարվա ընթացքում բազմաթիվ հիվանդություններ և խնդիրներ են գլուխ բարձրացրել։ Դա էր պատճառը, որ 100-ամյա բուհի ռեկտորը որոշում է կայացրել հենց այս ձևաչափով նշել համալսարանի հոբելյանը, ավանդույթները չխախտելով։ Այս պահին, երբ ժողովուրդը 2 տարի թե հասանելիության, թե մատչելիության խնդիր է ունեցել, մենք էլ պետք է անպայման ընդգծված նաև մեր 100-ամյա հոբելյանը տոնենք, մենք գիտենք ամենանպատակահարմարը, որ դա լինի ևս ծառայելով ժողովրդին, սպիտակ հալատներով, պրոֆեսոր դասախոսական կազմը, այդ հասանելիությունը և հետ-կովիդյան բոլոր խնդիրները, նաև այս 2 տարվա ընթացքում կուտակված խնդիրները, որ ժողովուրդը չի գնացել, չի դիմել պոլիկլինիկաներ, հիվանդանոցներ, այնուամենայնիվ բժշկական համալսարանը իր վրա վերցրեց, ստանձնեց այդ պարտավորությունը շարունակել ժողովրդի խնդիրները լուծել, ապահովելով հասանելի և բարձր որակյալ ուժողություն։ Մասնագետները կարծում են, որ այս ակցիան բուհին նաև ամփոփ պատկեր կարող է տալ, թե ինչ ազդեցություն են ունեցել COVID-ը և պատերազմը ազգաբնակչության առողջության վրա։ COVID-ը անցնում է, COVID-ը բուժվում է, ինքը իրան լավ ազգում, տեստը բացասական է, բայց հազը կպչուն հազը, հիմնականում չարչարող հազը, շատ է վնասում մարդու կյանքի որակը։ Եվ չմոռանալով երեխաներին, որպեսզի հարց չծագի, թե Հայաստանի պոլիկլինիկաներում անչափահասների հետազոտությունները այսպես թե այնպես անվճար են, ուրեմն ինչում է կայանում ակցիայի էությունը, խնդրեցինք բացատրել Մուրացյան հիվանդանոցի տնօրենին։ Մեծանում է հնարավորությունները, եթե այլ պարագայում պետք է դիմենք տեղամասային մանկաբուժին, այնուհետև ուղեգրվի նեղմասնագիտական ուղեգրով, ուղեգրվի նեղմասնագետների խորհրդատվության, ապա այս պարագայում առանց որևէ ուղեկցող փաստաթղթերի երեխան կարող է դիմել և ստանալ խորհրդատվություն կլինիկայի լավագույն մասնագետների, առաջատար մասնագետների կողմից և իհարկե արտաժամյա ոչ աշխատանքային օրերին։ 100 օրվա ընթացքում համալսարանական մասնագետները կայցելեն նաև մարզեր, կիրականացնեն անհրաժեշտ հետազոտություններ։